ես հավատա մեր նոր պատմության, զարկն ես դու վաղվա։ Արման Մանուկյան, մերսող, կինեզիոլոգ, ֆիզիոթերապիստ։ Ավարտել է ֆիզիկական կուլտուրայի և սպորտի հայկական պետական ինստիտուտը, ֆիզիկական կուլտուրա առողջական շեղում ունեցող անձանց համար կինեզիոլոգիա մասնագիտությամբ։ Ունի մագիստրոսի աստիճան։ 2015 թվականից մինչ օրս դասավանդում է նույն ինստիտուտում կինեզիոլոգիայի ամբիոնում, որպես արևելյան և դասական մերսման դասախոս։ Աշխատում է նաև Հմայակ Խաչատրյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցում ֆիզիոթերապիստ։ 2020-ից մինչ օրս Շիացու վերականգնողական կենտրոնի հիմնադիր տնօրեն։ 2022-ից մինչ օրս Հայաստանի ֆիզիկական թերապիայի և մերսման ազգային ֆեդերացիայի նախագահ։ Ունեցել է բազմաթիվ վերապատրաստումներ ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրում։ Կազմակերպել է մի շարք միջոցառումներ, մրցաշարեր, վերապատրաստումներ։ 2022 թվականին հունիսի 10-ին մասնակցել է WMF-ի կողմից Հունաստանում կազմակերպված համագումարին, որին մասնակցում էին 36 երկրի ներկայացուցիչներ։ 2022 թվականից հանդիսանում է WMF World Massage Federation, POEP, Progressive Studies University պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ 2022-ից սկսած հրավիրվել է որպես միջազգային կարգի մրցավար Հայաստանից տարբեր միջազգային մերսման մրցաշարերին մասնակցելու համար՝ Հունաստան, Իտալիա, Ռումինիա, Գերմանիա, Բոսնիա-Հերցեգովինա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Unique Awards 2024 ազգային մրցանակաբաշխության մրցանակակիր է։ Տրվում է Արման Մանուկյանին մերսման ոլորտում ներդրած ավանդի և պրոֆեսիոնալիզմի, տրված մարդասիրական օգնության և անձնային բարձր հատկանիշներ դրսևորելու համար։ Պարգևատրվում է Unique Award հատուկ մրցանակով։ Շնորհավորում ենք, պարոն Մանուկյան։ Մեր բլոկ։